Եթե մարդը դոլարային միլիարդատեր է, նրանց սիրում են այնպիսին, ինչպիսին նա կա։ Եթերում եփոխթափողներն են, հիշեցնեմ խաղի կանոնները։ Կանոնները հետևյալն են. Այս խաղին կարող են մասնակցել 18 տարեկանից բարձր ցանկացած անձ։ Պայքարում է երկու թիմ, երկուական մասնակցով։ Յուրաքանչյուր թիմ ընտրում է իր կապիտանին, որը պետք է պատրաստի ուտեստը։ Երկու կապիտանները առանց օգնականների ներկայության դիտում են այն տեսանյութը, որտեղ շեֆ խոհարարը պատրաստում է մրցութային ուտեստը։ Այնուհետ օգնականները բերում են ուտեստի բաղադրիչները, ընդամենը 1 րոպեում։ Երկու թիմերին տրվում են նույն ժամանակը։ Կապիտանները պարտավոր են հիշել ուտեստի անհրաժեշտ բաղադրիչները, չափաբաժինը և պատրաստման ձևը։ Եթե օգնականը չի հասցրել բերել բոլոր բաղադրիչները, ապա թիմը կարող է ստանալ դրանք՝ ճիշտ պատասխանելով հաղորդավարի հարցերին։ Յուրաքանչյուր թիմ պետք է ուտեստը մատուցի երկու ափսեյով՝ խոհարարի և հակառակորդ թիմի համար։ Վերջում սկսվում է համտեսման փուլը։ Շեֆ խոհարարը որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է գլխավոր մրցանակը՝ Shant Digital-ի 1 տարվա բաժանորդությունը և Smart Box-ը։ Shant հեռուստաընկերության կողմից։ Այսօրվա եփոխթափողները արդեն տաղավարում են, կարմիր թիմ, կապույտ թիմ։ Ներկայացեք, խնդրում եմ սկսենք գեղեցկուներից։ Ես Անայիսն եմ։ Անայիս։ Անայիս։ Անայիսի, ձեր մասին։ Անայիս եւ Նատալի։ Նատալի։ Ուտալի, հասոն ձեր երկուսի մասին է երկ կա։ Այո։ Օ՜։ Ինչով եք զբաղվում, որտեղից իրար գիտեք։ Մենք 11 տարի մտերիմ ընկերուհիներ ենք։ 11 տարի, այսօր օրն է։ 11 տարի ուղիղ։ Տակ, իսկ ինչպես ցանկացած։ Դպրոցից ենք։ Դպրոցից։ 11 տարի միասին։ 11 տարի մանկապարտեզից։ Չէ, 11 տարի արդեն ընկերուհիներ եք։ Այո։ Շատ բարի։ Տղաներ, ներկայացեք, խնդրում եմ։ Արմեն։ Տակ եւ Աշոտ։ Տակ, Արմեն եւ Աշոտ, դուք ընկերներ եք։ Մենք մտերիմ ընկերներ ենք, այո։ Քանի տարվա։ Կես։ Կես տարվա մտերիմ ընկերներ ենք։ Որտե 11 տարի, որտե կես տարի։ Տակ, ձեր կապիտանը ով է։ Ես։ Նատալի։ Իսկ ձեր կապիտանը։ Ես։ Աշոտ։ Տակ, Նատալի եւ Աշոտը կապիտաններն են, դե ինչ, կապիտաներով գնում ենք փաստորեն պարզելու, թե ինչ եք պատրաստելու այսօր, իսկ օգնականները գնում են եւ պարզեն, թե իսկ դուք իրար հետ ծանոթ եք, թե։ Հա, իհարկե։ Իսկ մտերիմ ընկերներ ենք։ Ահա, բոլորդ եք ընկերներն են։ Ահա, փաստորեն իմ հետ ծանոթ չեք մենք։ Եվ պատմեք, որտեղից եք իրար ճանաչում։ Մենք։ Դուք։ Սկսի։ Եվ դուք։ Սկսի զրոից։ Տարարարան, տարեր եկան։ Զինվորների համար հավաք էին կազմակերպում։ Զինվորների համար հավաք, ինչ ենք, որ իրենց համար տենց քաղցրներ բան ուղարկենք։ Զինվորների համար քաղցրավենիկ ուղարկելու։ Նկատառումով ծանոթացել եք տղաների հետ։ Այո։ Դե, տեսակ, որ գնաք բանակ, հիմա կիմանաք դեզով քաղցրավենիկ ուղարկում։ Դե ինչ, գնացեք շփվեք, միգուցե ինչ-որ լավ բան էլի նորից մտածեք, իսկ մենք կապիտաններով մենք չէ՞, էլի։ Կապիտանները եւ ես։ Մենք գնում ենք դիտելու, իսկ դուք ձեր էկրաններին կդիտեք, թե այսօր մեր շեֆ խոհարարը ինչ է պատրաստելու, որ հետո փորձենք կրնորինակել։ Գնացինք։ Կհիշես ինչ ասում։ Ատկլի։ Չանջատվես, նորմալ կլսես, որ կաս անենք։ Всё։ Ամոթ կլին երկու տղուն կրվենք։ Անպայման։ Մենք կկրվենք։ Ողջույն հարգելի հեռուստադիտող, ինչպես եք։ Ես շատ լավ եմ եւ շատ հետաքրքիր ուտեստ ենք պատրաստելու տավարի մսով եւ շատ առողջարար բրոկլիով։ Ինչեր ունենք բաղադրիչներ։ Բուղարական բիբար, բրոկլի, տավարի միս, քունջուտի ձետ, շագանակագույն շաքարավազ, կրախմալ, մեղր, իմբիր, սխտոր, ձետ, խաշած բրինձ, սոյայի սոս, աղ եւ բիբար։ Սկսում ենք տավարի միսը համեմելով։ Համեմում ենք աղ եւ բիբար։ Հավասարպես շրջում ենք իրանց։ Ես շատ կարևոր պրոցեսա, որտեվ միսել հնարավոր չունենալու, որ այսպիսի համեմունքներ իրավրեն վերցնի։ Տապակը տակացնում ենք, սկսում ենք քունջուտի ձետից։ Մի քիչ ձետը տականը, որ սկսենք տապակել մսերը։ Թողնում ենք մի կողմը լավ տապակվի, հետո կշրջենք արդեն։ Այս ընթացքում կարող ենք խաշել բրոկլիները։ Ես միշտ բրոկլին վերջում եմ խաշում, որտեղ որ սառուցաջուր չօգտվենք նորից։ Բրոկլիները ուղղակի բլանշ ենք անում։ Եռացրած ջրի մեջ մի քիչ աղ,
մսերը շատ բարակ չեք կտրատում, որ շուտ չչորանա մեզ, մի քիչ սոշնյունչունը ապահովի։ Թողնենք այս կողմը տապակվի, ավելացնում ենք բրոկոլիները, 4 րոպե, ոչ ավել, թեկուզ կարող եք դրանից քիչել, խաշել բրոկոլիներին, հենց երկու կողմը տապակված լինի արդեն, մսերը կհանենք և կպատրաստենք սոուսը։ Մսերը արդեն պատրաստ են, կարող ենք գազը անջատել, տեղափոխում ենք մսի կտորները, ավելացնում ենք սովորական ձետ, սոխ և իմբիր, երկար և բարակ ձողեր ենք ստանում։ Ճարտում ենք սխտորը և կտրատում ենք։ Բրոկլին հայենք, բրոկլին արդեն պատրաստա, կարող ենք բրոկլին հանել, լսեք ինչ սիրուն գույն ունի բրոկլին։ Մենք ընդհանրապես ռեստորանի ոլորդում այս գործից հետո պարտադիր բրոկլին դնում ենք սառցաջրի մեջ, որ ինքը գույնը ապահովի և ավել չեֆի։ Օքեյ, հիմա միացնում ենք գազը և ավելացնում ենք սխտոր և իմբիրը։ Խավենք, պատրաստում ենք ավելացնել սոյայի սոսը և պետքա կտրատենք նաև բուլղարական բիբարը։ Ավելացնենք սա էլ և հիմա ավելացնենք արդեն սոյայի սոսը։ Ավելացնում ենք շաքարավազը, շաքանակագույն, մեղրն ենք ավելացնում ես պահին և ավելացնում ենք արդեն մսերը։ Կարող ենք մի քիչ այս ամանը ջուր լցնենք մեջը, թողնենք, հիմա խառնում ենք մսերը սոսի հետ այսպես և այս պահին ավելացնենք բրոկլիները։ Ավելացնում ենք այս ավելացած ջուրը կամ մեկը պետք է ավելացնենք կրախմալ, նաև կարող եք մի թեթև կրախմալ ավելացնենք այս ջուրին, որ հեշտ լուծվի։ Կրախմալ ուղղակի օգտվում ենք, որ մի թեթև սոսը խտասնի։ Այս կողքից տեսնում ենք, շատ լավ, այսպես թողնում ենք, ծածկում ենք իրան մոտ 4 րոպե, 4 րոպեից մեր ուտեստը պատրաստա և արդեն իրան կմատուցենք խաշած բրինձով կամ որևէ տեսակ նուդել կամ լապշայով։ Դե ինչ, արդեն մեր բրոկլին և միսը պատրաստ են, շատ սիրուն գույներով, ստեղ ունենք բրինձը ավելացնենք ամանին, եթե մի քիչ բրինձը շատ խաշեք, կարող եք այն ձևավորված անեք էլի, այսինքն լցնեք մի ամանի մեջ ու հակարակ շուրտակ իրան, բայց դրա համար պետք է շատ լավ եփի ձեր բրինձը։ Եվ հիմա արդեն ավելացնենք, շատ լավ, սոսն ենք ավելացնում և այսքանը։ Դե տեսակ, բրինձ խաշած էր արդեն, այսինքը գործը հեշտացրել էինք, ունեինք արդեն բրոկլին և միսը պատրաստված, բրինձը ավելացնում ենք և այս միսը բրոկլի հետ իր սոսով ավելացնում ենք բրինձի վրա և վայելում ենք շատ արագ, շատ համով ուտեստ, մոտ մի 15-20 րոպեում հաստատ կարող եք պատրաստել։ Բարի ախորժակ։ Դե ինչ, պարզվեց, որ պարոն Արմին այսօր մեր համար պատրաստել է և ձեր համար իհարկե համեղ ուտեստ տավարի մսով կամ հորթի մսով, ինչպես կարող եք գտնել։ Ուշադիր լսում ես, ինչ ասում եմ, ընգնում բերում ես, հանկարծ բան չմոռանաս, հենց ժոգում ես, իրար ես խառնվում, ինչ տենում ես, ձեր բերում ես։ Լավ, հիշում եք սիրելի կապիտաններ, ինչ եք պատրաստում և ինչ է պետք պատրաստելու համար։ Մեկ րոպե ժամանակ ունեն թիմերը, որ բերեն այն ամենը, ինչ պետք է ուտեստ պատրաստելու համար։ Կապիտանները թելադրում են, օգնականները շատ արագ և կազմակերպած, ինչպես մեր հայազգը, գնում են և բերում են այդ ամենը։ 3:45 վազեցինք։ Ասինա, տավարի միսը վերցրու։
Так, на товари мисе верчу. Ինչ ենք բերում փիքսելի։ Կունջուտից էլ։ Так, աղջիկներ, մի հանգարեք իրա։ Բուլղարական բիբար, ինչ։ Բուլղարական քանի հատ։ Մի հատիկ վեգան հերիքա։ Այ մամա։ Սոխ սոխտոր։ Ինչ է պատա, ինչ է պատա։ Վերջում։ Իմբիր վերջ։ Անա էս մի հատիկ։ Կոճա պղպեղ, հայերեն այդպես է։ Ինչ կտամ ես։ Չրեք։ Հետո, լսի մեղերը վերջ։ Բրոկոլի, բուլղարական։ Բրոկոլի, բուլղարական պղպեղ, տավարի միսը։ Չերիա վերջ, չերիա վերջ, տավարի միսը։ Բրոկոլի վերջ, բրոկոլի սոյա։ Բուլղարական պղպեղ, կարմիր գույնի։ Ահ, բրոկոլի սոյա, սոսով ավնա։ Ահ, սև պղպեղ։ 18-15 վայրկյան, այո։ Սև բիբար, սև բիբար։ 13, 14, 15, 16, 17, 18, 19, 20, 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, 29, 30, 31, 32, 33, 34, 35, 36, 37, 38, 39, 40, Երեք, երկու, մեկ, վերջ։ Տեղերում, տեղերում։ Տենաս ամեն ինչ բերել ենք, թե ինչ-որ բան մոռացել ենք։ Իմ հիշելով ամեն ինչը բերել ենք։ Լավ, հեսա կտեսնենք։ Հիմա ես թվարկում եմ ինչ է պետք ուտեստը պատրաստելու համար, դուք փորձում եք հասկանալ, ունեք ձեր առջև դրված ձեր սեղանին թե ոչ, եւ հիշեք ինչ չեք բերել։ Եվ այսպիսով, տավարի մսով ուտեստ պատրաստելու համար մեզ հարկավոր է բրոկոլի, տավարի միս, օսլա, կունջոտի ձեթ, սխտոր, իմբիր, սոյայի սոուս, շագանակագույն շաքարավազ, մեղր, բրինձ, բուլղարական պղպեղ, աղ եւ պղպեղ։ Ամեն ինչ բերել եք։ Այո։ Ոչինչ չեք մոռացել։ Գեցեք։ Եղեցկուիներ։ Աղն ու սոյան։ Աղն ու սոյան չէր իշում։ Կատակեյանն որ ասեցի կհիշեմ։ Բան չի ես մոռացել։ Ինչ որ բանի մասին էին մտածում։ Լավ։ Աղը եւ փաստորեն սոյայի սոուսը։ Աղը հարկավոր է ամենասկզբից։ Ինձ թվում է սոյայի սոուսը կարող է սպասել։ Ուրեմն մեկ բան կարող է բերել մաքսիմում իլկը, շատ արագ, դուք որոշեք ինքներդ աղը, սոյայի սոուսը։ Իսկ մյուսը ես հարց կտամ, կպատասխանեք, շատ բարդ հարց է լինելու 4 տարբերակներով։ Եթե ճիշտ պատասխանեք, կստանաք նաեւ մյուս մոռացած ապրանքը։ Պարզ է, պարզ է։ 19 րոպե ժամանակ ունեք։ Իրականում տեսանք, որ այնտեղ էտապների էր բաժանը, պարոն Արբին, ունենք 4 րոպեանոց էտապ, երբ որ եփում էինք բրոկոլին, երենք ունենք 8-ից 10 րոպե էտապ, երբ որ տապակում էինք միսը, եւ ունենք փաստորեն process բրինձեփելու 19 րոպեն, այս sense հերիք է։ Համոզված եմ ես դրանում, եթե շատ արագ եւ շատ ճիշտ սկսեք։ Եթե բրինձը որոշեք վերջում եփել, ուրեմն չեք հասցնի։ Արդեն ես ձեզ ուղղություններ եմ տալի, այսպես ասած։ Պատրաստ է կարմիր թիմը։ Պատրաստ է կապույտ թիմը 3:45։ Մենք սկսում ենք մեր այսօրվա խոհանոցային էպոք թափողները։ Գնացինք։ Գնացինք, ես սպասեցի։ Так, կացա, հայրենի խոսում, կացա։ Արմեննայի, հիմա ինչ անելու ենք, անում ենք արագ-արագ։ Ամեն ինչ անում ես ինձ լսելով ու ոչ մի բանի վրա չես շեղվում։ Լավ, փորձենք։ Կապիտան, դե ասեք, ինչ պետք է անենք, ինչից եք սկսում։ Ինչ ենք անում, ասա, ես բրինձը ցուցակի մեջ։ Ասա ինչքան։ Գազ, բայց բրինձը պետք է ջուրը լցնել նոր սկզբից, հետո բրինձը, չէ՞։ Ինձ թվում է տենց, ոչ թե բրինձը, հետո ջուրը։ Չնայած կա նաև տարբերակ, որ բրինձը մի քիչ տապակում են ձեթի մեջ, հետո նոր ջուր են ավելացնում, այդպեսի տարբերակ է կա։ Ուրեմն թավան ես վերցնում, բրինձը լցնում ես, ջուրը մի քիչ ավելացնում ես ու փակում ես, ու այդ ձեռք չես տալիս։ Աղջիկ եմ անում։ Մի քիչ։ Էդ էլ ասում եմ, կոպիտան ես։ Հետաքրքիր է, որ բրինձն եք վեկալ, այն շուտ է փողն է։ Այո։ Այո, շուտ է փողն է, կեցեք, տղաներ, ուկել։ Սա միացրա։ Այս բրինձը սիրելիս 15 րոպեվա ընթացքում եփվում է 15 րոպեվա ընթացքում։ Մարանիկը բացի այս հիանալի բրինձից ունի նաև բրինձի միայն բրինձի 10 տեսականից ավելի եւ բացի այդ հարուստ բրինձի տեսականի, ձավարեղենի եւ համույկների լայն տեսականի, թե ավանդական, թե հազվագյուտ իհարկե։ Ունի նաև հիանալի պատետավորվում կակաո, որի կարող եք օգտագործել թե ըմպելիք պատրաստելիս, թե ձեր սիրելի թխվածները թխելիս։ Ընտրալ հատիկ, ամենից լինելու։ Մարանիկ։ Բրինձը դրված է, տղաները ապրեն, աղջիկները ինչ։ Բրինձը դրել եք։ Այո։ Ինչքան շատ եք ջուրը լցրել, ընտրում եք ֆիքսենք։ Ֆիքսենք ջրի քանակը, ապրեք։ Ճիշտ է սա, որտեվ քիչ ջրով բրինձը շատ ավելի արագ կեփի, որտեվ ֆիզիկան ինչ ասում, քիչ ջուր շուտ եռացում։ Այո, ինչ պիտի անեմ։ Քիչ ջրով բրինձը երբեք չի։ Սովորական ձեթ ունի չէ։ Так, ինչ ենք անում հիմա։ Ձեթ ենք լցնում, Նատալի ինչ ենք անում։ Ձեթ ենք լցնում, որ ինչ անենք։ Տավարի միսը կտրատի։ Տավարի միսը կտրատի։ Ահ, ձեթը լցրեցինք, բլագո ձեթը լցրեցինք, որ մի վախեք, արդեն միսիկը ձեզ ոչ մի բան չի կարող անել, նա արդեն։ Ո՞նց եմ գերակցել։ Ո՞նց ես գերակցել։ Երկար, երկար, բարակ, բարակ, բայց ոչ այդքան բարակ,
Ձեր խոհանոցում։ Սիրելի Maximum Milk, շատ արա, կապույտ թիմին աղ է պետք, առանց աղ չեն կարող։ Ահա, ահա մեր լավագույն օգտականը, մեր սիրելի միակ տեղական Maximum Milk-ը։ Maximum Milk, խնդրում ենք ձեզ բերել աղ, աղ կապույտ թիմին։ Արմեն, շնորհակալություն։ Լարի, որ էսա։ Արմեն, գժություններ մի արա, Արմեն, ժամանակը սուղ է։ Ասա, հետո Արմեն հիմա աղը մի բան է վերցրել։ Տապակը տակացնենք, աղը, աղը եկա։ Շնորհակալություն, միակ սիրելի մեր Maximum Milk-ի։ Так, այդ ինչ ձեթել արեցի։ Հա, սենս ձևնա։ Սենս ձևնա։ Բայց այստեղ ինչ ձեթ պետք է լցնեի։ Այդ է, ասում եմ ես քեզ, ասի կարողա կունջուտի ձեթ։ Կարողա չէ, 100% այստեղ պետք է կունջուտի ձեթ։ Գնա ուրիշ թավա բեր, կամ թափի, կարող ես։ Ինքը չի կարող բերել, դուք պետք է բերեք, այո, բայց իսկ այ դա ինչով եք, ինչ ձեթով եք դա արել։ Սովորական։ Այլ սովորական։ Օքեյ, լավ, ձերը կունջուտի ձեթը վերջում կկաթացնենք մի բանի վրա։ Ասում եմ ինչ ձեթ, ասում ես ձեթ։ Դե հիմա մոռացել էի անունը։ Այ կունջուտի ձեթ, կունջուտ է։ Ինչով եք զբաղվում տղաներ, բացի ես բլոգեր եմ։ Դուք բլոգեր եք։ Այո։ Իսկ գիտեք, որ այս տարի Եվրոտեսիլին Անգլիա ներկայացնում է բլոգեր TikToker-ը, մարդ, որը որ չի երգում։ Պատկերացնում եք, բայց ունի 12 միլիոն, ուրեմն հետևորդ։ Բացի վերանացի արդեն Բրոկլին պետք չի մեզ։ Բրոկլին արդեն պետք չի մեզ։ Հա, վերջանենք արդեն։ Բրոկլին պետք է մեզ, բայց եփած վիճակում։ Ոչ թե արդեն պետք չի մեզ։ Так, ստեղ մնա։ Հետո ինչ ենք անում, ասա։ Արմեն ինչ է անում։ Արմեն թեթև է աղարա, մի քիչ էլ աղարա։ Չի՞ք ուզում Եվրոտեսիլին մասնակցեք։ Ես։ Արմեն մի քիչ էլ արա, քիչ է։ Էլ չ, ա, էլ չէ։ Էլ չէ, դա իսպանական ակումբ է։ Արմեն վերջում հանգիստ։ Աշոտ, իսկ դուք ինչով եք զբաղվում։ Ես աշխատում եմ։ Դուք աշխատում եք։ Դե բլոգերները չեն աշխատում, իսկ դուք աշխատում։ Ի տարբերություն բլոգերներին դուք աշխատում եք։ Բլոգերն էլ իմ հետ աշխատում։ Ինչ եք աշխատում։ Աշխատացում եք բլոգերին։ Այո։ Ինչ եք աշխատում։ Չէ, ես մատուցողի օգնական եմ։ Մատուցողը, իսկ ինքը ձեր օգնականն է։ Չէ։ Ոչ։ Հա, Գանձապա ինքը։ Գանձապա։ Այո։ Գանձ, Գանձապա լսու մեջ է։ Սպասի։ Բլոգեր, լաբորանտ։ Так, միսը տապակեք։ Արմեն լից մեջ է։ Հա։ Լից մեջ է։ Միսը տապակեք։ Արմեն հերիք շատ է սխալ։ Ինչ է կատարում այստեղ։ Չգիտենք, չգիտենք։ Միգուցե արդեն սկսեք եփել։ Չէ, սպասեք, էս պետքա բան։ Համքաշի ջան։ Էդ արդեն կունջուտն էր հաստատ։ Այո, էս նորից։ Էսա համով է լինել։ Այ բրինձի մեջ կարելի մի երկու կաթիլ այն յուղից Էլնոր անել։ Արմեն, ոչ կպնի։ Արմեն բրինձի մեջ որ ոչ Էլնոր արած, ինձ ոչ էլ աղ։ Էլնոր, Էլնոր արեք, յուղ մի քիչ արեք այնտեղից։ Շուտ։ Բրինձի մեջ, որ չկպնի բրինձը։ Ահա, մեր սիրելի Էլնորնա։ Գտալ բերշուտ։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ Էլնորն ապրանքանիշը ունի նորույթ, հալած բուսական խառնորդ, պատրաստած է բարձրորակ հումքից, նորագույն տեխնոլոգիաներով, ունի հաճելի համ և առանց կողմնակի հոտի է։ 400 գրամ ուրեմն տուփով կա, 800 գրամ, 2 կիլոգրամ եւ ամենաուժեղների համար 10 կիլոգրամ։ Վերանը պետք է փակենք։ Հետո հետո ասա ինչ պետք է անենք։ Հասկացանք, որ լավ բան է Էլնորը, բայց դե հիմա։ Վերանը որ փակես, կեփվի, ոչ թե կտապակվի, երիտասարդ։ Так, ժամի նայեմ այն չոր մեկը, 12 րոպե եւ 40 վայրկյան։ Բրոկոլին արակ դերեք։ Բրոկոլին արակ։ Բրոկոլին արակ, դու կեփվում, այո։ Բրոկոլին արակ դերեք։ Քեցեք մեջը, հերվի։ Հալա, բայո։ Իմ սիրած բան է սա։ Իս բրինձը համար ի՞նչ, ի՞նչ է կատարվում։ Անա, էս ի՞նչ կծեցի։ Այ քրիս։ Քրիս, մեկ աղջիկ չեն կարել։ Կոշմոր, սաղ սարկածներս փչացրել։ Գնամ հարամ եմ։ Սա ի՞նչ է։ Էս տավարի միստա պետք է հիմա խառնեմ։ Սխտոր կտրատեն։ Բրոկոլի խես են ծարես։ Բա ո՞նց տանես։ Միրոբ, էս ի՞նչ անեմ։ Սոխը կծխտորը, կոճապղպեղը, կոճապղպեղը կտրատում ենք։ Так, ուրեմն այստեղ հիշեցնեմ, որ կարմիր թիմում ունենք մատուցողի օգտական եւ գանձապա։ Հետո ասա, աշո։ Գանձապա, ամենամեծ գումարը ձեր կյանքում, որ բռնել եք ձեր ձեռքերում, ինչքան է։ Օր։ Բավականին։
դուք մեզ վնաստվեցիք մենքին։ Շնորհակալություն, պատրաստ եմ քեզ։ Չեմ ասում։ Էս ընդանուր մենք ենք լավանալի։ Փաստորեն կան արնետներ։ Լավա։ Տակ։ Արմեն, հա, լավ։ Լավա, հա։ Կոճապղպեղը կտրատեք եւ Հա, բանը կոճապղպեղը վերցնում ես։ Արմեն, չասեցիք ինչքան գումար եք բռնել ձեր ձեռքին, ամենամեծ գումարը։ Ձեր կյանքում կամ ամենամեծ գումարը որ տեսել եք։ Ինչքան շատ շատ։ 1 միլիոն դրամ տեսել եք։ Այո, ավելի շատ եմ տեսել։ 10 միլիոն։ Ավելի շատ։ 100 միլիոն։ Այո, մի 100 միլիոն տեսել եմ։ 100 միլիոն։ Որտեղ եք տեսել։ Երազում։ Չէ, որ մեր բնակարանը վաճառել ենք այդ ժամանակ։ Մեր բնակարանը որ վաճառեցին, տվել են ձեզ տոպրակով մանեգալի։ Այո։ Հիմա այս որտեղ լսեմ, այստեղ։ Հա, մի հատ էլ հասար։ 200,000 դոլար։ Դա ի՞նչ բնակարան է ձեր։ Չէ, մենակ բնակարանը չէ։ Ամեն ինչ վաճառել եք։ Այո։ Հետո ասա Աշոտ 100 միլիոն դրամ։ Լսի, հիմա վերջ։ Աղջիկներիս դուք ինչքան ամենամեծ գումարը որ տեսել եք ձեր կյանքում։ Ոյ, գումարը։ Քեսին տեսած կլինենք էլի դնդի։ Այդ ջուրը հա պակասում է, հա փաստորեն։ Հա, շատ է։ Գոլորսիանում է։ Ինչ որ հոտ եմ առնում այրվացի։ Ինչա, միսը, միսը։ Պետք է դու անես, ես կարա։ Չի կարա, իհարկե։ Կոշմոր, կոշմոր։ Ես համոզված չեմ, որ ես ուտեմ այս ամենը, ինչ պատրաստում են մեր մասնակիցները, այդ իսկ պատճառով ես հիմա իմ արդար ձեռքերով պատրաստեմ ինձ համար հավի կոտլետ։ MG Food-ի հավի կոտլետները։ Էս ոնց են կլպում ժողովուրդ։ Կլպեմ, չկլպեմ, ի՞նչ անեմ։ Ինչ ենց պետք։ Կլնի սենց։ MG Food-ի հավի կոտլետներ պատրաստելու համար։ Գազ, տապակ, սպասի, բրոկոլին, մի քիչ ձետ կամ մի քիչ յուղ եւ իհարկե իմ սիրելի հավի կոտլետները կամ նագետսները։ Նայ։ Պետքա հաղթենք, որովհետեւ մամային ասել եմ, որ տունչի թողելու։ Անպայման։ Իսկ ես հիշեցնեմ, որ MG Food-ը առաջարկում է բարձրորակ կիսաֆաբրիկատներին լայն տեսականի, որոնք որ պատրաստված են թարմ մսից։ Այո, թարմ մսից միշտ, թարմ տավարի մսից, թարմ հավի մսից, կոտլետներ, խինկալիներ, պելմենիներ, ինչ չխանգարեք տղաներ։ Ասա, հետո Աշոտ։ Պատրաստում է արագ, համեղ եւ որակով։ Եթե հյուրերը եկան ձեր տուն, չէ, չէ, հերիք, եւ դուք չգիտեք որ դիգային ուղակի ձեր սառնանը բացում եք, տապակը դնում եք կրակի վրա, վարում եք տակը ձեզ հաթաստում եք, կոտլետները տեղադրում եք, թոծ եթե մի քիչ տականա, հեսա կոտլետները պատրաստենք։ Չէ, ջուր լստում, սոյայի սոուս պիտի լսնեք տեղ։ Դες հարց պիտի տան, որ սոյայի սոուսը բերի, չէ։ Այն հարցրեք, ես դա փախվեմ էլի։ Սոյայի սոուս, հիշու՞մ եք։ Այո։ Որ չեք բերե։ Այո։ Հիշու՞մ եք, հիմա ձեզ հարց պիտի տամ։ Ձեր նախ էս արդեն ինչ վարում է։ Նա ինչ պիտի, նա ինչ է։ Բայց էփել է, դա փորձեք։ Չի էփե, հաստատ չի։ Չի էփե հաստատ։ Տակ հարց։ Աշխարի ամենահամեղ կարմիր գինիները պատրաստում են Իջևանում։ Այո։ Վորկուտայում, Նիժնի Տագիլում, թե Վանկուվերում։ Իջևանում։ Իջևանում։ Այո։ Դու գիտեք պատասխանը։ Ոչ։ Չէ։ Այո։ Ճիշտ պատասխան է դա։ Հենա Իջևանում։ Հենա, ա, գրաց է։ Իսկապես Իջևանում պատրաստում են աշխարի ամենահամեղ կարմիր եւ ոչ միայն կարմիր, նաեւ սպիտակ եւ արտագույն գինիները Իջևանի գինի եւ կոնյակի գործարանում են պատրաստում։ Սա ձեզ ձեր։ Նայ լավա հերիք, հա։ Դա ինչ պետք է անենք։ Նայում եք ժամին, 7 րոպե մնաց է։ 7 րոպե մնաց է։ Էս բրինձը ապե։ Բրինձը ապե։ Բրինձը ապե չի եփե, հա։ Բրինձը ապե չի եփե։ Բրինձը ապե։ Հետո Աշոտ։ Տակ, արդեն ես տեղադրում եմ կոտլետները։ Այս մսին պետք է սպասենք հիմա եփի։ Մսին սպասենք եփի ո՞նա։ Էս ի՞նչ է մեր տապակի մեջ անում։ Էս իմ տապակն է։ Ես կոտլետ եմ պատրաստում, այո։ Ձեր թույլ տվությամբ, որովհետև ես համոզված չեմ, որ դուք կհասցնեք պատրաստել։ Տակ։ Ես կուտեմ արձնի յոգուրտներից։ Իսկ ո՞վ է ձեզ թույլ տվել առանց իմ թույլտվության վերցնել արձնի յոգուրտը։ Վերցեք։ Ես բարի ազնվորություն եմ, այո։ Բրոկոլին կտրտեմ, բրոկոլին։ Ոնց եմ կտրտում։ Չէ, չէ, մի կտրտի, այսինքն պետք է։ Սա ի՞նչ է կանում։ Մեծ ասես։ Գոնե թող։ Սա ի՞նչ է կանում ուզում ասել։ Չգիտեք։ Մեղերը բեր։ Մեղերը բեր։ Տակ, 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 ի՞նչ է կատարվում։ Սոուս պետք է պատրաստեք դեռ։ Սոուս։ Արագ ասա։ Էս միսն ենք հիմա հանելու ոնց։ Էս միսը պատրաստ է որ հանեք։ Ոչ։ Ոչ։ Դե ուրեմն պետք է եւս էպի։ Տակ։ Այստեղ մեղր։ Իսկ ես կկանգնեմ։ Կանգնեմ։ Ուզում հասկանամ, ես բրոկոլին ինչ եք տելեցրել։ Վերջում պետք է անիշ։ Լավ դե մի քիչ վերջում կանգնեմ։ Բրոկոլին ինչ եք տելեցրել։ Իմբիրի սխտորի։ Իմբիրի սխտորի այդ բրոկոլի կորոշ է տապակել։ Սոյայի սոուս տեսնե։ Դուք եք տեսե ախրես մարդը չի տեսե։ Սոյայի սոուս ավելացրեք։ Ասեի, ասեցի դու չի իջեցիր։
Շաքարավազ, այստեղ նաև շաքարավազ, եթե մեղրացել եք։ Արել եմ։ Արել եք։ Ամեն ինչ արել եմ։ Խառնեք, այրվելու է։ Ինչ անեմ։ Էդ ինչ անեմ, ճիշտ է։ Ուզում հասկանամ, էսի ոնց պիտի տապակվի, եթե տակը անջատած է։ Ոյ նոտոլի ջան։ Նորից մի ան, նոր անջատեց։ Ինչի համար, բայց պատրաստ է։ Հա։ Հաստատ փորձել եք։ Հլասա, հլի մի քիչի ինչ է, մեր ուզում։ Դրանք բա, տեսեք ինչ է կատարվում։ Ինչ ենք անում։ Так, ինչ ենք անում։ Դու գնաս տեղից։ Գնաս տեղից։ Արմեն մի բան խանգարի բրոկոլին կերա։ Դու գլխավ ես։ Չես կարա։ Չես կարա։ Ասեք էլի։ Բուլղարիա։ Չէ։ Չի կարելի։ Սա նորմալ ընկերական։ Օ՜։ Էդ ինչ արեց։ Օ՜։ Դե չափսիվ։ Էս ինչ արեցի։ Գնա այնտեղ վնասուր արագ սարկեմ։ Այսպես հիմարն է, սա է մեր երկրի ապագան, խնդրեմ, սա է մեր երկրի, ես ինչ ես? Չէ, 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 սա ինչ ես? Ես իրանց է դարձրել։ Օսլա? Հո։ Սաղ վրես օսլա արեցին։ Հայրենի են լրիվ, շիպսին մցրեց բերանիս մեջ։ Տալեսա գլխիս են շերեփով։ Իսկ Օսլոն որ երկրի մայրաքաղաքն է, տղաներ? Օսլո, որ երկրի մայրաքաղաքն է? Մենք չգիտենք։ Ես գիտեմ։ Ասա։ Գանձապա Արմենը մտածում է Միվարքյան։ Միվարքյան։ Օսլո, առաջի տարը ասեք երկրի։ Ն։ Նիգեր։ Նիգեր, խնդրեմ, լավ տարբերակ է։ Ճիշտ է։ Ուրիշ ինչ երկիր գիտեք Ն տառով։ Ն տառով երկինը հիշեք։ Հետո։ Նիգեր։ Այս րանք շուշուտ։ Եվ այս բոլորը լցում ենք։ Սխտորն ուրա Արմեն։ Չիմացա։ Բոլորը լցում ենք։ Սա է մեր ապագան։ Բոլորը լցանք։ Սխտորը սոխը շատ ենք, բայց արա։ Ինչ է պետք անել։ Ինչ է պետք անել շտապ։ Սա լցեմ էլի։ Շակ, այսինչ։ Եթե չգիտեք Օսլոն որ երկրի մայրաքաղաքն է, բացում եք յոգուրտը, արզիկատի խմում եք եւ միանգամից իմանում եք կամ վերհիշում եք որ Նորվեգիա իհարկե մայրաքաղաքն է, աղջիկներ, ձեզ ըմպելի յոգուրտ ամ թե ուտելի։ Ոչ մի։ Ոչ մի։ Երկուսից էլ կամել։ Ըմպելի, ըմպելի։ Լավ էլի արմ համահոնը։ Իշխան։ Էդ ինչ արեցի։ Մենք տենց արեցինք։ Ոչ, մենք խելոք սարկում ենք այդ նախանձի նշաններին։ Այո, նախանձում են։ Եվ այսպիսով արզնիկաթը բացի յոգուրտից առաջարկում է բարձրորակ կատնամթերքի լայն տեսականի կատ, մածուն, թթվասեր, ռեժան, թան, չամիչով կատնաշոր, պանրի լայն տեսականի, ըմպելի եւ ուտելի յոգուրտներ։ Հիշեցնեմ, որ ուտելի յոգուրտների հասույթի 50% ամեն անգամ գնում է արնաբանական կենտրոն։ Արզնիկատ մեր գործն արդար է։ Էդի հանդիրստեղ։ Տակ։ Ժամանակ 2 րոպե եւ 32 վայրկյան։ Հանդիրստ սրա տակը կարելի է։ Արմեն երկրորդը չեմ բերեմ, մի հատ գնա երկրորդ բանը բեր, մատուցման ապսեն։ Իսկ ինչի թանձը չի ձեր։ Միսը ով պետք է խառնի հետը։ Հիմա կխառնենք։ Միսը ով պետք է խառնի հետը։ Լցրու հետը։ Դուրս ուտարը։ Եվ օսլա պետք է ավելացնեք, որ թանձրանա։ Դուր։ Ամեն ինչ ես պիասեմ։ Այո։ Так, ինչ է կախել այդ բրոկոլիները սևացրել այդքան, ինչի համար։ Սևացրել, որտեղ ես նոտոլիները։ Ես անջատում եմ ինքը միゃ։ Չէ, բրոկոլիները չպետք է դեպեր ուղակի։ Հեսա այդ մարդը մեզ ասել է։ Այդ մարդը պարոն Արբին։ Պարոն Արբին։ Так, եփել է միսը։ Հա։ Եփել է։ Թեյքի նման է եղել ինքը, փոքր ոնց պիտի լինի։ Այն կիսահում։ Okay, հա, միշտ այդ Սիրելի Օտմասկա։ Ալեքսանդր Սերգեյեվիչի Սիրելի Օտմասկա։ Դե ով է բաց, որտեվ 44 անգամ ջուր է գցնել։ Հա։ Ապսեները պետք է այստեղ տեղադրեք, տղաներ, այստեղ, այստեղ պետք է ամեն ինչ մակրած լինի եւ տեղադրեք, Աշա դու բոլոր տեղերը Աշոտ Միրոպե 28 վարկյան։ Դե էտ արթափի։ Հեսա հիմա։ Արմեն Բերբեկա եկա ձեռը։ Հեքիաթը գիտե՞ք։ Ձեռը պայի։ Ես կլսեմ։ Ապեչի ամբողջը լսնել, անպայման չի։ Այստեղ պետք է տեղադրեք ապսեները, այստեղ։ Հիմա կլսնենք էլ։ Հիմա կլսնենք։ Թող քո Միրոպե մնան, որ էտի կհանես գազ։ Լավ, լավ։ Հետո բրինձոլին։ Համբի էսա լցնում եմ։ Հա, դուք որոշել եք բրինձը վրա լցնեք։ Կողքը, ինչու՞ վրա։ Կողքը, օքեյ, ճիշտ գեղեցիկա է։ Շատ գեղեցիկա դեր, մնում է համեղ լինի։ Համեղ էլա։ 50 վարկյան է մնացել, 50 վարկյան։ Բրինձը։ Բրինձը։ 50 վարկյան։ 50 վարկյան։ 42 վարկյան, 45 վարկյան։ Так, բոլորը մի պատրաստած ծղերի այս տեսքը եւ համոզված եմ, որ նաեւ համ ինչ է կանում։ Դե բնականաբար, իհարկե։ Բնականաբար։ Բրինձը 40 վարկյան է մնացել։ Գիտեք, պետք է 30 վարկյան ամենալայնացած մարդ լինես, որ չկարողանաս։ Իսկ ձերը այսպես, այսպես, այսպես ոչ չածրել եք։ Так։ Մի քիչ էլ սպասեք։ Ոհ։
Այստեղ 19 վայրկյան է մնացել։ Սպասի։ Լավ, էսի շուշուտից մնացել։ Զարդարում ենք սոյայով, սպասի։ Ոյ շատ գրի։ Դե ծանոնի շատ լավ։ 7 6 5 4 3 2 1 Վերջ։ Մենք վերջ։ Վերջ, ձեր չենք տալի ոչ մի բան։ Արմ, հիմա որն ենք իրանց տալիս։ Իհարկե վատը, այն գեշը այն, որ ոչ մի բան չկա ապսեի մեջ։ Որն եք տանելու հակառակորդ թիմի։ Իհարկե սա։ Հակառակորդ։ Իհարկե այս հրաշքսն է։ Կապիտանները բերեցին։ Հակառակորդ թիմին։ Մի հատ ինձ տվեք, ինձ տվեք, սա ի՞նչ է։ Սա։ Ես ինչ ասեմ, սա սոյայի սոուսն է։ Բարի խոժակ։ Գեղեցկույն է, սա ձերն է, զգուշ տաք է։ Մերնա։ Մերսի Անայիս։ Հիմա սկզբից փորձում է Կարմիր թիմը։ Հաստատ տեսքը տենց էր, որ մենք սարքել ենք։ Իմ հիշելով հա։ Ոյ։ Տենց չպետք է լիներ։ Բրինձը համովա, բայց։ Բրինձը համովա։ Օկեյ։ Լուրջ, ընդ։ Լուրջ, բայց մի քիչ կարավելի շատ խաշա։ Դա մարանիկից է։ Դե չենք հասցել։ Տակ, միսիկը։ Միսիկը։ Արի բա։ Վայ։ Ինչ։ Շատ աղի է։ Շատ աղի է։ Ես էս ով աղար է։ Ով աղար է։ Աղը։ Դու։ Չեք էս քան շատ լսի։ Էլ ով պետք է։ Տավարի միսը չի եփելան։ Տավարի միսը նրանք ասացին ոչ թե։ Չի եփել, այս դեռ նայեմ։ Քիսա եփե։ Արյունով, հա, Արյունով։ Ա ձերն էս չի եփելա։ Տակ, լավ, Կարմիր թիմը կարծես թե ասեց, իր ասելիքը հիմա դուք եք փորձում գեղեցկուններ։ Ոնց որ տավարի մսով ճաշոտ էինք բրնձով։ Ապա լավը չի, նայեք, տեսքն է լավը չի։ Ես չգիտեմ, պետք է դուք փորձեք։ Ո՞նց է հաղթել։ Նա ծառուշ կետ մտավ մեջ, ինչպես միշտ։ Դու որոշեցիք։ Չէ, եփելա ձեր միսը, ի դեպ։ Գիտեմ։ Ի՞նչ համովա։ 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 Անկեղծ համով է քսան։ Անկեղծ համով է։ Համ քաղցրեր, համ կծուեր, ասես ինչ որ, բայց չէր ծանվում, էլի ռեզերվ մի 10 րոպե ծանել եմ։ Տղաներին անկեղծ համով է, աղջիկներին անկեղծ աղի է։ Աղի եւ։ Բայց աղի աղի, տեսեք ուտում է։ Այո։ Ուտում է, փաստորեն ձերն էլ է անկեղծ համով է ուղղակի։ Լավ, թե ինչպիսին են ուտեստները իրականում, շուտով կպարզենք, բայց պարզողը պարոն Արբին է, որը որ մի քանի վարկյանից կհայտնի մի տաղավարում։ Պարոն Արբի, սպասում ենք ձեզ։ Պարոն Արբին արդեն այստեղ է, եւ քանի որ ունենք տաք ուտեստ տավարի կամ հորթի մսով, ելի ինչ տաք ուտեստ հորթի մսով առանց Իջևանի Կարմիր գինու։ Պարոն Արբի, լավ լինեք։ Մերսի շատ։ Իջևանի գինու եւ կոնյակի գործանը բացի հիանալի Կարմիր գինից, նաեւ ներկայացնում է սպիտակ եւ վարդագույն գինիները, ունի նաեւ կոլեկցիոն գինիներ, հուշանվերային գինիներ, հատուկ գինիներ, որոնք որ ուրեմն պահվում են տակարներում, հնեցված գինիներ եւ իհարկե գինիներ, որոնք որ պատրաստվում են տարբեր հատապտուղներից։ Մոր, սերկեֆիլ եւ բալ իհարկե։ Գինեգործությունը որպես արվեստ, Իջևանի գինու եւ կոնյակի գործարան։ Դե ինչ, պարոն Արբի, հիմա ծանր, ծանր, բայց մի գուցե հաճելի։ Այդ ծանր ասիր արդեն։ Քանի որ ես տեսել եմ ինչեր են լցրել մեջ։ Ուտելու է ամեն ինչ, իրականում ուղղակի կարող է համերը լինեն շատ ավելի ընդգծված, մեղմ ասած։ Բարեխոժակ։ Լավ, Կոչյան, արդեն վախացնում ենք։ Տեսքով, չգիտեմ, ոչինչ, դες նորմալ է դա, մի քիչ էլ հեղուկը շատ է։ Ուղղակի չկարողացան մերոնք սովորել, մեր մասնակիցները, որ եթե հեղուկ բան կա ինչ որ մեջը, պետք է լցնել ուրեմն բրինձի վրա, որ ոչ չլա։ Չաղավաղն է ամիջ, լավ, ինչ որ է։ Չգիտեմ, գնացինք։ Ոյս ինչ։ Միսը… Մի քիչ ձիկա։ Մի քիչ ձիկա է։ Սեն պալկարգի վջակ ենց։ Կարալ նի տարբերակ, որ կովիկն է մի քիչ պարապած։ Կարծեմ հետա։ Եթե ուզում եք, որ կովիկի միսը լավը լինի, գնացեք օշական մեր անդույի մոտից միս գնեք։ Մեր անդույի օշականի միսը, անդույի չէ էլի, անդույի բերած միսերը։ Տակ միջ, ասեք, որ պահնա։ Աղը։ Աղը, շատ է։ Համերը, որ ասում իր միտքը տեսա։ Այո, դե աղը շատ։ Կարևոր էնա լիմոնի աղջի, հիշում ես, չէ։ Լիմոնի աղջ, այդպիսի տարբերակ չէ։ Ունեցել ենք տենց, հա, էլի սոդա։ Սոդա էլ է։ Պարոն Մամուլյանի ժամանակ։ Հա, չէ, հիմա լիմոնի աղը։ Ձեր եղել է աղի տեղը լիմոնի աղը։ Հա, որ մի քտալ տենց։ Այո, այո։ Իսկ պարոն Մամուլյանի մոտ եղել է, որ աղի տեղը եղել է սոդա։ Տակ, այստեղ փոցեք, ապա միսը ոնց որ ավելի փափուկ էր։ Հա, ոնց որ։ Յուղային հատվածներ դրա համար։ Ա
Հենց աղի էր, ոչ մի բան չեմ ուզում ստե։ Իսկ հա, ինչ-որ ջուրն է չի օգնի տվել պայն։ Չգիտեմ ինչ կօգնի, բայց… Հա, ես գիտեմ, MG-ի լավաշը կարող է օգնել կոտրել համար։ Չեմ ուզում, սա աղի է։ Բայց շատ նմանին իրա, ուղղակի աղային սանգվածը։ Դե նման պետք է լինեին, լավ կլիներ, որ ձեր պատրաստածին նման լիներ, եթե աղը չլիներ, հնարավոր է, որ… Հա, եթե աղը չլիներ, ստե մի քիչ ավել այնպես համայինը։ Ավել ինգտված։ Ավել, հա, ավել ճիշտ է, այնտեղ, այնտեղ սոխը, իմբիրը, բան, տեսեք, իմբիրը ինչ մեծ է կտրտված։ Հա, սխալը կտրտված։ Ստեղ ավել հարմար է։ Եսի բայց աղի էր, չէ, չուտեմ։ Պապուկիմը աղջիկներն էին։ Ու ասեմ, որ աղը աղջիկները չեն լցրել։ Դա տղաների, այսպես ասած, պրովոկացիա։ Հա, այսինքն։ Այո, տղաները եկան եւ աղ նետեցին։ Այո, այդպես էր։ Հա, այս աղն է տենք իրանց վրան, ոչինչ։ Լավ, մտածեմ մի քիչ։ Մտածեք մի քիչ։ Իսկ եթե դուք եք գերե ինչ-որ շատ աղի ուտեստ եւ խնդիր կա փրկելու ձեր քիմքը, ձեր քիմքին օգնության եւ փրկության կգա MG լավաշը, թարմ թխված, որը որ վաճառվում է MG լավաշի փրերում, որը որ կոչվում է MG լավաշ։ 20 տարուց ավել այս հիանալի լավաշ արդեն թխում են, պարոն Արբի, ընտրեմ որ ձեր քիմքի հարցը լուծվի, 20 տարի թխվում է եւ սեփական բաղադրատոմսով և հատուկ տեխնոլոգիով MG լավաշ աշխարհի ամենահամեղ լավաշը։ Սիրելի եւ հարգելի հերոստատիտող, ահա եւ պատմական հանդիպումը տեղի ունենում մեր մասնակիցները եւ պարոն Արբին, որը որ խելքի չի գալիս ձեր աղի ուտեստներից։ Ինչ-ինչ պատճառներով աղի ուտեստներից, պարոն Արբի, կարող եք քլնգել նրանց։ Հեսա սկսեմ։ Կամ աղանել վրեն։ Հա, կարելի է։ Չէ, աղանեմ կքաղցրանա։ Այո, լավ չի։ Իմիջալուս, որ աղը շատ էր, որ պրովոկացիան տեղ ունեցավ, ես խորուր տվեցի ավելացնեն շաքարավազ։ Կոտրեր համը աղի, թե։ Մենա կարտոֆիլ։ Կարտոֆիլ։ Հա, կարտոֆիլ։ Կարտոֆիլ եթե ավելացնեք։ Բացի MG լավաշը փորձում է նաև ուրեմն կարտոֆիլ։ Տակ։ Всё, ինչ ունենք։ Ուտես չունենք, երկու տենց լծրած։ Բան։ Հիմա հասկանան, կարմիր թիմ։ Տղաներն են կարմիր թիմը։ Հա, գիտեմ, արդեն փազ է։ Շար է կանում, հա, աղջիկի գլխի։ Հա, տենց։ Հա, հա, հա։ Okay. Նայեք, ես կոնկրետ ցույց եմ տալի, որ բուլղարական բիբարն է, ես մանր եմ կտրատում։ Դրա համար պատճառ կա, որ համային այդ խառնուրդը նորմալ ստացի, դուք շատ խոշոր եք կտրատել։ Նույնպես իմբիրը, իմբիրը եթե ասես մեծ է կտրատում, դա չայի համար է, չէ՞ որ ուտեստի համար։ Ասի բարակ, բարակ։ Բայց այսինքն իմբիրը պետք է կտրատեին ավելի բարակ, մանր եւ բարակ, իսկ ինքը ասել է, ես չեմ կտրատել։ Իսկ պղպեղը ավելի փոքր։ Եվ տղաները արեն հակառակ, հակառակ դիա։ Հակառակ, հա, հակառակ։ Բայց ընդհանրապես տեսքով եւ այդ շարվածքով շատ ավես սիրուն է ստացվել ցերը։ Ես չգիտեմ ինչի համար եք դրել, բայց ինչ եք ուզեցել ստացել։ Լիք ուրիշ բան է Երևանի համար, բայց դե հիմա կապուշուներով են տելին որոշը։ Հասկացա։ Պաշտոնա գլխարկ։ Ինչ էի ուզում ասեի ուրիշ, ստեղ սոյան մի քիչ կունջուտի ձետով եք տապակել, ճիշտ է։ Այո։ Մի քիչ քիչ է կունջուտի ձետը, դե հիմա սոյան ինչքան կար այնքան է լցրել էինք։ Ինչքան կար, այդքան լցրել եք։ Բայց միջև այդ նաև այլ ձեթ եք օգտագործում։ Ահա, դե։ Դրա համար է համերը խառնվել է։ Իրենքին էլ։ Okay։ Բայց հետաքրիր է իմ համար, հիմա փորձել եք, չէ՞ իրար ուտել։ Չէ։ Այո։ Հիմա չհասկացամ, այո թե։ Հա, փորձել ենք։ Հա, դուք այսինքն ասել եք։ Իմը մորանում է, իրանք ձուկիկների նման են։ 15 րոպեց ինչ որ եղել է իրենց կյանքում, նա մորանում է։ Երեխեք, հիշում եք փորձել էիք։ Հա, հա, դես արդեն ժամանակ։ Լավ։ Այո, դա։ Վերադառնանք աղջիկերքին։ Գուպիների թիմը։ Դա եւ աղջիկները։ Նայեք, ձեզ մոտ ուտեստը ծավիրած է։ Այո, շատ sense blender-ի տեսք ունի։ Բայց գիտեք ինչ, եթե աղը հանենք, իրանքին։ Հա, հա, իմացա։ Ձեզ արդեն խաբարը տվել։ Ես ասել եմ, որ հասացրե։ Եթե աղը չլցնին, ահագին ձեր գործը դժվարանում էր։ Տղերքի մասին ձեզ չեմ այսքան։ Այսինքն, ստեղ համը շատ ավել
այն համնավոր պետք է ստանայինք, բայց տեսքը ուտելու բան չի, որ նայում ես, այնց ավիրած վիճակա, էլի չես հասկանում, ասենք բրոկլին ոնց է կսենց մանրացրը, ես չեմ ասում, ամեն ինչ ոչ եմ մանրացրը, չի գիտեմ, չի համարը։ Սև է, այդ մի քիչ, ես էլ չեմ ասում, կարծում սոյայից են, բայց համայինը ստեղ լավա, ուղակի աղը, աղը շատ շատ է, աղը ավիրել է, ապրի Արմենը, ահա, դե չի գիտեմ, ապրի Արմենը, ապրի իհարկե, երկար թո ապրի, բայց լավ արես թե վատ արես, դա կիմանանք մի քանի րոպեց, երբ որ պարոն Արմին կբացի կափարիչը, ես է դեռ չի գիտեմ ինչ նա որոշ է, իսկ հիմա նվերներ հանձնենք ձեզ, նվերներ հանձնենք, թե աղջիկներին, թե տղաներին, սկսենք Էլնորից, ընդեմ, սա ձեզ, սա ձեզ, բլագո ձեթը, Հա, ինչ ես կարծում? Կարծում եմ, որ շատ վատ է, ախր այդ ձերը ասենց չի լայն սարջում։ MG սուպերմարկետի կողմից, MG food և MG լավաշ։ Մերսի։ Ընգավ։ Ոյ մոմո ճոն։ Արզնիկատ։ Ես կան ոնց եք տանելու։ Աստված գիտի։ Ստեղ ենք թողում։ Մարանիկ։ Չէ, ստեղ թողնելու պետ չի, դիտանեք ծորակալություն։ Այո, եվ ես տեղնել եմ աշխատում, Անայիս, ձեր տեղնել եմ աշխատում։ Հատո պետք է աշխատեք, եթե կմ կչացրել եք։ Կոնյակի գործարանի կողմից։ Ոյ, ես ամենալավ մասներ։ Ամենալավ մասներ սա պաստեր։ Տակ, մնումա պարզենք, թե ով է այսօր տանելու իր հետ տուն կամ չգիտեմ, որևից է վայր, այս սա մեր հիանալի գրխավոր մրցանակը, որը որ տրամադրել է շանթ հեռուստաընկերությունը, ինչ է սա, սիրելնես, սա Smart TV Box է, որի օգնությամբ դու կարող եք դիտել ոչ միայն շանթ դիջիտալի բոլոր ալիքները և բոլոր ծրագրերը, այլ նաև 100-ից ավելի հավելվածներ կարող եք ներբեռնել ձեր հեռուստացույցի մեջ և դիտել, պատկերացնում եք, ով է հաղթելու այսօր, կարմիր թիմ, ինչ եք մտածում? Աղջիկները, հա, աղջիկները, դուք մտածում եք աղջիկները, ինչ բարի ասպետներ եք, աղջիկներ, դուք ինչ եք մտածում? Իրանք։ Ինչու? Որովհետև դուք եք բարի։ Որովհետև ձեր աղի է։ Օքեյ։ Նու ճիշտ է իրական։ Մի բան ասեմ։ Ասեք։ Իրանց ուտելիքը տենց տեսք ունի, որովհետև ինա դու իրանց փչացնելու համար տենց ջուր բան ինչ կար լցրել ենք վրեն, որ իրանց տենց տանք էլի տենց։ Հա։ Լավ է։ Պարոն Արմին։ Նա։ Բայց պարոն Արմին սա չի փորձել իրական։ Հա, ինչ լավ։ Հա, պարոն Արմին, սա փորձել տղաները։ Տակ, պարոն Արմին, դե ինչ, ուրեմն 3-2-1 հետ հաշվարկ եք անում և պարոն Արմին բացում է կափարիչը և տեսնում է, ով է այսօր, տեսնում ենք, ով է այսօր հաղթել։ 3, 2, 1, 0. Այդ որոշումը նա ընդունեց։ Եղեցկուներ, սա վերցրեք, շնորհավորում ենք ձեզ։ Մերսի։ Եթե աղը չլցնեիք, իմ համար ավել հեշտ կելեր իմանալ, որը ավել համով է։ Երբ որ մի բանի վրեն աղ ես լցնում, կամ որևէ մի բան ես անում, որ չերևա համով է, ուրեմն այդ շատ համով է եղել։ Այսինքն, եթե դուք աղ չլցնեիք, կարող է դուք հաղթեք։ Ինչպես ասել է Արթյուր Ռեմբուն, մի փորիր ուրիշի համար փոսը, որ դու չընկնես այդ Փորի մեջ։ Փոսը։ Ընդհանրապես Արթյուր Ռեմբուն այդպես էր ասում։ Դե ինչ, շնորհակալություն պարոն Արմի, տղաների կրիսությունը չանցավ և առհասարակ եկեք այնպես ապրենք, որ ոչ մեկի կրիսությունը այս կյանքում չանցնի և ձերն էլ, սիրելիներս, կրիսությունը եկեք չանենք, ոչ իրար, ոչ էլ ուրիշներին։ Այսօր այսքանը, կհանդիպենք շանթի եթերում, սե։ Սե։